Սերգեյ Լավրովը ոչ մի անգամ, ոչ մի տեղ դատարկ ձեռքերով չի գնում։ Այսօրվա բրիֆինգում ասել է Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան, պատասխանելով հարցին, թե արդյոք Լավրովը ինչ-որ հատուկ պլան է տանում Երևան Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը կարգավորելու համար։ Հարցում նշվել է, որ ըստ մամուլի հրապարակումների Լավրովի առաջարկած պլանով նախատեսվում է, որ հայկական կողմը ազատի Լեռնային Ղարաբաղին հարակից 5 շրջանները եւ հետո հանրաքվե անցկացվի։ Զախարովան ասել է, որ ապրիլի 21-ից 22-ը այցելելով Հայաստան, Սերգեյ Լավրովը Լեռնային Ղարաբաղի կարգավորման որոշակի առաջարկություններ կտանի։ Ասել, որ դա պլան է, ծրագիր, փաստաթուղթ, կարծում եմ, ճիշտ չի լինի։ Խոսքը գնում է կարգավորման ուղղությամ որոշակի առաջարկությունների, տարբեր գաղափարների, քննարկումների մասին։ Զախարովայի խոսքերով Ռուսաստանի միջնորդության դերը կայանում է հենց դրանում։ Խոսել բոլոր կողմերի հետ, քննարկել հնարավորությունները, լսել նրանց մտահոգությունները եւ հանգուցալուծման տարբերակներ առաջարկել։ Նա ասել է, որ հակամարտության կողմերը պետք է վերականգնեն բանակցային գործընթացը, նշելով, որ Մոսկվան պատրաստ է անհրաժեշտ աջակցություն ցուցաբերել Ղարաբաղում խաղաղության հասնելու համար։ Հիմա պահանջվում է զսպվածություն ցուցաբերել, աշխատել կայունությունը վերականգնելու համար, խորապես համոզված ենք, որ կողմերին անհրաժեշտ է վերականգնել բանակցային գործընթացը, որը ուղված կլինի ձեռք բերելու կայուն խաղաղ կարգավորում, նշել ենա։ Նորից վերահաստատում ենք մեր պատրաստակամությունը որպես միջազգային միջնորդ կողմերին ցուցաբերելու բոլոր անհրաժեշտ օժանդակությունը այդ նպատակին հասնելու համար, այսօրվա բրիֆինգում հայտարարել է Ռուսաստանի արտգործնախարարության մամուլի խոսնակը։